Bonjour à tous. Բարի լույս։ Շատ լավ արևոտ օր է։ Արդեն զգացվում է գարնաշունչը։ Կապույտ երկինք, պայծառ արև։ Ամուսինս էլ գնացել է այնտեղ թխվածքների խանութ կա, որ մի համեղ բան բերի։ Որ բերի կնկարեմ։ Ամուսինս գալը ջուղա է բերել։ Ուրեմն սա այստեղ էլ թագնեմ թղթյա ուրեմն սա Սուրբ Ծննդյան օրն են ուտում, իր մեջ խորհուրդ է պարունակում, մեջը ընդեղեն է թաքցրած եւ ում ընկնի այդ ընդեղենը, նա դառնում է ընդեղենի արքա եւ այդ երեկո բոլորը պետք է իրեն լսեն։ Համը հիշեցնում է մեր գաթայի համը, սա գնել է հենց մասնագիտացված թխվածքների խանութից, հիմա դնեմ ափսեի մեջ։ Oh, qu'est-ce que c'est? Oh. C'est vrai qu'il a eu la fève, c'est le roi. Oh là là. C'est vrai que c'est le boss. Waouh, la classe, c'est vague. Regarde, tiens, mange un peu de galette. Վայ, Սևակին սիրուն թագ ունես։ Bravo le roi. Sévac le roi. Première galette des rois, hein. Տղան գտավ միջի ղսմատ։ Դուրս ենք եկել ես, Տիգրանը, Սևակը, Քրիսը, ընտանիքով։ Գնում ենք այգի։ Նայեք, այս քրթքրթիկները, չգիտեմ ոնց անվանեմ, կույրերի համար է նախատեսված, որ անցնեն փողոցը, հասնեն այս քրթքրթիկ բաներին, հասկանան, որ արդեն հասել են մայթին։ Սևակներ այնտեղ քարեր է շպրտում ջրի մեջ, ուրախանում է։ Այստեղ է Քրիսնա։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև, ժողովուրդն այնտեղից ասում է, բարև Փեսա ջան։ Ես, Փեսան, Սևակը ու Տիգրանը, ուր է Տիգրան։ Փեսա, դուրս ենք եկել զբոսնելու։ Սևակ, այլ մամայի կողքով, այլ մամայի կողքով։ Attention, Sévac. Այս այգում շների մուտքը թույլատրված է, ուղղակի այստեղ նշված է, որ պետք է պարտադիր կապած վիճակում լինեն։ Որովհետև շատ երեխաներ կան։ Ես լուծում գտա եւ նկարելու եւ սայլակը քշելու։ Հեռախոսը դրել եմ սայլակի վրա, համ քշում եմ, տեսեք, համ էլ նկարում եմ։ Անձրևոտ է եղանակը չնայած, բայց արևադուրս եկել ու արդեն մարդմուտ կա այգում։ Ամռանը այստեղ այս հատվածում շատրվաններ են, մամել լավա կամերան շրջեմ ցույց տամ։ Շատրվաններ են այստեղ, մինչև վերջ այսպես
սիրուն։ Ահա, ես քթքթիկ ասֆալտն ավարտվեց, սր ես եմ։ Bon soleil. Այո, կարոտել էինք, հա, լավ արևային եղանակին։ Սևակ դե արի, ինչ լավ գույններ են։ Poisson, il n'y a pas de poisson là. Ձուկիկ ես ման գալիս, չկա ձուկիկ, ո՞ր էստեղ։ Չկա ձուկիկ, ձուկիկ չի, տերևներ են։ On va voir les havres, on va voir les poules là-bas. Արի գնանք հավիկների մոտ։ Նանկյունում հավիկներ կա, գնում ենք տարբեր հավիկներ են, հեսա գնանք նկարեմ համել։ Շատ ենք եկել ստեղ, բայց չի հարմարվել, որ նկարեմ։ Ոնց որ փոքրիկ կենթանաբանական, հավիկաբանական այգի լինի։ Իզարմանս ինձ ու նաև ձեզ կարծում եմ, այնքան տարբեր տեսակի հավիկ ակլորիկներ կան, հենա արդեն մոտենում եմ, շրջեմ կամերան, համել ցույց տամ։ Նայեք, սենց ցանկապատված տարածքա ու այնտեղ վերջում նշված է, որ տեսախցիկով հսկվում են։ Տեսեք արդեն ցուցանակները։ Allez mon petit Sévac. Արևին հակառակը լավ չի երևում ու հիմա նվարկես սիրուն տեսականին։ Լես չալպոտուրիկ ինձ սիրուն է։ Տեսնան։ Այնտեղ մեկներ կա։ Elle est où la petite tigre? La petite tigre, on ne vient pas là. Joue. Slow, mais compliqué. Oh là là. Non. Լիքը բալիկներ են եկել, նայում են հավիկներին։ Ջան, ջուր հայկական ակլորի կանչ էր, հայրեն էր ծուղրուղու ասում։ Ուրեմն Քրիսը որ ուզում է ասի, թե ինչ տարբերություն, Պողոսը, Պետրոսը, թե Մարտիրոսը, ասում է Փիեղը, Փոլը, թե Ժակը, ինչ տարբերություն։ Ու այնքան է ասել Փոլ, Փիեղ, Ժակ, որ հասկացել է, որ դա իրենց Պողոս, Պետրոս, Մարտիրոսն են։ Սա մեր քաղաքի քաղաքապետարանն է։ Մերի։ Սա էլ մեդիատեկն է, որը համ գրադարան է, համ ձայնադարան է, այսինքն կարող ես երիզներ վերցնել, լսել, պլաստինկաներ եւ այլն, ու նոտաներ եւս։ Բայց փակ է հիմա։ Որ սենց բոսնում են, ֆրանսիացի տատիկներ են անցնում, մոտենում են սայլակին, ասում են, աղջիկա տղա է, ասում եմ տղա է, ասում են առաջինն է, երկրորդն է, ասում եմ երկրորդն է, ասում են առաջինն ինչ է, ասում եմ տղա է էլի, ասում են վայ, առողջ լինեն, վայելեք իրենց, որովհետև շուտ են մեծանում ու հանդիպում են այստեղ հայ տատիկներ, հայ կանայք, Ֆրանսիայի հայերը հարցնում են, հն ինչ է, ասում եմ տղա է, բառաչինն ինչ է, ասում եմ տղա է, ասում են ոչինչ, երրորդը աղջիկ կլինի։ Բայց մտածում եմ, ասում եմ դե լավ, եթե տղա լինի երրորդը կամ կարող է ես երրորդ չեմ ուզում ունենամ, կարող է ես աղջիկն էլ է երեխա, տղան էլ է երեխա, ես էլ երրորդ է, հետո չորրորդ է, հետո հինգերորդ է, վեցերորդ է, աղջիկն ունենամ, լիքը բերելու եմ Ֆրանսիան հայ երեխաներով շատացնեմ։ Ասում եմ ոչինչ երրորդ աղջիկ կլինի։
Արդեն տուն են գնում, սևակը ենքան է մոտոն քշել, արդեն թողնել է։ Ու այսօր որոշեցինք, ավելի ճիշտ Քրիսը որոշեց քրեպ պատրաստի։ Սովորաբար փետրվար ամսին քրեպ են պատրաստում ֆրանսիացիները, շատ են ուտում քրեպ։ Արի այ տղա, արի։ Չարությունա, փնտրում որ անի։ Ձմռանը շատ ռակլետ են ուտում, ֆոնդյու ու քրեպ։ Տեսնեմ ինչպես է հարմարվում, նկարեմ անպայման պատրաստման ընթացքը։ Արի այ տղա։ ABC Daddy ABC Daddy ABC ապրես ABCD Մանուշակագույն 6, այո։ Այո, մանուշակագույն 6։ Մանուշակագույն։ Մանուշակագույն 2, այո։ Ռոզ 3, վարդագույն 4, ժոն, դեղին։ Ինչ գույնը։ Կանաչ 5, 5։ Ապրի իմ տղան, ապրի։ Դեղին 7, այո։ 8, մանուշակագույն 9, վեղ, կանաչ 10 ռոզ այո, վարդագույն 10 Ապրի իմ տղան, բրավո, ապրես Ռոզ Հադետ գիրիչ ռոզ Գրիչ, գրիչ չէ, գրիչ Ասում է գրիչ Գիրիչ ռոզ Գրիչ, ռոզ, այո Bonjour. Aujourd'hui, nous allons préparer des crêpes. Voici les ingrédients. Et on va commencer. Այստեղ բաղադրիչներն են եւ մենք սկսում ենք Alors, nous avons besoin de 150 g de beurre. Hop, voilà. Nous allons faire fondre le beurre. Պետք է հալեցնենք արագը Doucement, Ցածր en mode գրակի chocolat, comme si c'était du chocolat. Կարծես թե Le faire շոկոլադ ենք fondre très հալեցնում doucement. Շատ ցածր գրակի վրա 250 g de farine. 250 գրամ ալյուր Une bonne farine Պետք է լավ de qualité avec un grain fin. Լավ ալյուր պետք է ընտրել La recette est faite à peu près pour 8 personnes. Մոտավորապես 8 հոգու համար է նախատեսված այս բաղադրատոմսը On va y rajouter le sucre. Alors, moi, je prends du sucre vanillé. Mais si on n'aime pas la vanille, on peut prendre 2 cuillères à soupe de sucre en poudre classique. Moi, je rajoute 3 sachets de sucre vanillé. Et c'est ma recette personnelle. Vanilline, շաքարով vanilline. Il existe beaucoup de recettes différentes. Hein. On peut les faire, il y en a avec du bourbon, il y en a qui mettent du rhum, moi je mets du cognac, parce que je fais référence au cognac arménien qui est excellent. Et on peut très bien le faire tout simplement sans cognac, sans sucre vanillé, avec les deux, avec... Enfin, c'est chacun ses goûts, moi je le fais comme ça. Donc suite à ça, nous allons rajouter les œufs.
Հետո ավելացնում ենք։ Voilà, là c'est parfait. Այստեղ կարակը հալվում է։ On vient rajouter un demi-litre de lait, c'est-à-dire 50 centilitres, très doucement pour venir diluer la pâte. Շատ կարևոր է կաթ ավելացնել փոքր։ Beurre fondu directement. Une petite goutte de cognac avec parcimonie, très léger. Ավելացնում ենք կարակը եւ Hop, pas plus. Շատ չէ, քիչ։ 1 ժամ պետքա թողնենք խմորը հանգստանա։ Ensuite, nous allons passer à la préparation. Donc, il faut faire chauffer une poêle à crêpes, donc c'est-à-dire une poêle anti-adhésive et plate, à feu moyen. Պետքա միջին կրակի վրա տաքացնել թավան։ Donc, il faut utiliser une huile végétale. Là, c'est une huile de tournesol. Արևածաղկի Il faut prendre du papier, tout simplement. ծեթևացնում ենք սովորական։ Venir détremper le papier dans l'huile Անձառոցի կտրճում ենք։ et venir graisser sa poêle. Եվ թավան մի փոքր ձեթոտում ենք։ Quand la crêpe sera cuite sur la face du dessous, normalement, elle devrait glisser. Voilà, elle commence à glisser déjà là. Եթե քրեպի թավան այսպես շարժում եք եւ սահում եք քրեպ, ուրեմն արդեն եփված է։ Voilà. Quand la face de dessous commence à être cuite, la crêpe commence légèrement à se décoller sur les bords. Et normalement, elle devrait glisser. Voilà. Alors la tradition en France, pour s'amuser un petit peu, c'est de la faire sauter directement pour la remettre sur la face supérieure. Voilà, comme ceci. Là, la cuisson est parfaite, c'est-à-dire dorée. Պետք է ոսկեգույն լինի ու երբեմն զվարճանում ենք եւ այսպես փորձում ենք քրեպը շրջել։ Առաջին լիստն արդեն պատրաստ է։ Վերջ, արդեն պատրաստ են քրեպի լիստերը, տեսեք ինչ գեղեցիկ են ստացվել, ինչ համեղ տեսք ունեն ու հոտն էլ գալիս է շատ համեղ, ուտում են սովորաբար նուտելայով, խտացրած կաթով եւ շագանակի ջեմով։ Շագանակի ջեմը սա շատ համեղ է։ Գնացինք ուտելու։ Սկսում ենք համտեսելը, վերցնում ենք քրեպը, մեջ ես շարում եմ բանաններ, բանաներ ուզում, բանանիկներ ենք շարում, ես մեկը թողեմ, որ հեսա սևակը կգա կուզի, նուտելան ենք կսում, ու այս թիթիզ բանը շատ համով է, excellent։